Ողջույն հայկական ֆուտբոլի սիրահարներին, Fast Sport կուղարկի նրանցից մեկին առաջին խումբ։ Այս պայդրությամբ հնարավոր է նրանք հանկարծ վերջին խաղերում թափ հավաքեն եւ կարողանան շրջանցել ավելի բարձր տեղերում գտնվող թիմերից։ Այդպիսի ռիսկի տակ է գալի, մի փոքր պետք է սպասեն, որ ժամը մոտ լինի նշանակվածին։ Եվ ահա մեկնարկը տրված է, սկսում են գյումրեցիները դաշտի կենտրոնից։ Յանի համագործակցությունը նրանք վաղուց են խաղում միասին, հեռվից հարված, ահա այն հարվածներից մեկը, որի մասին խոսում ենք, Մարիանա շրջանը լիարժեք չէ, առանց այն գործոնի, որ թիմը գրեթե ամբողջ մրցաշրջանը առանց Ակիլայի է խաղացել, վտանգավոր է եւ ահա նրանց մյուս առերը։ Մնում է գնդակով Թարլոյանը, հարվածում է Թարլոյանը եւ տեղում է Մաթեոսյանը։ Ալավերդյան վերադարձնում է Լուկային, տեսեք ինչ կոմբինացիա է ստացվում եւ կիսաշրջանում էր ձախ ոտքով Լուկա Ռոդրիգեսի կողմից Էկոնգոլո։ Վերջապես համարձակվում է հարվածել եւ հեռացնում է Կարապետի։ Լավ փոխանցում էր կատարել, Ջեսի Ակիլայի ուղղությամբ է գալիս, Ռաֆիկ Միսակյան 1-0, նորից գոլ է խփում նա Գանձասարին, ինչպես Գյումրիում արել էր Տուգանային հարվածով, հիմա էլ դա անում է ընթացքից հարվածով։ 1-0 առաջ է անցնում Շիրակը։ Շատ կտրուկ կոմբինացիա ստացվեց, անդրադարձը կենտրոնի ֆուտբոլիստը Շիրակի կարողացել է գոլը խփել, ինչ փոխանցում էր դեպի Բերտրան Մանին, ցախով է արվածում եւ հանում նրա մասին Հայաստանի միջև 19 տարեկանների հավաքականի ֆուտբոլիստը եւ թիմի առաջատարներից մեկը Կոդիա, ինչ անցում էր, վտանգավոր է Ջանոյան 2-0, որքան հեշտ եւ որքան լավ է ամեն ինչ ստացվում Շիրակի համար։ Կանցկացնենք 1 գրոհ նշան, Արման Խաչատրյան ցածրից փոխանցում Բերտրան Մանի չի հասնելու գնդակի հետևից արդյունքում եւ մրցավարը թիմերին ուղարկում է ընդմիջման 2-0 հաշվով Շիրակը առջևում է Գանձասարի դեմ արտագնախաղ։ Fast Sport-ի եթերում վերադառնում ենք Junior Sport մարզադաշտ, որտեղ ընթանում է Fastex Premier League-ի 23-րդ տուրի Գանձասար։ Չադի հավաքականի հարձակվողը խաղում է ձախ, Դավթյան։ Լավ փոխանցում էր եւ փրկում է այստեղ Կարապետյանը շրջադարձ հարված եւ փոխանցում ձախ Մարտիրոսյան, լավն էր մտահղացումը որպես կենտրոնական կիսապաշտպան, հիմա ինչ պահ է եւ շեղ է ստացվում գլխով հարվածը Վատ կոմբինացիա չէր, փոխանցում Տուգանային հրապարակ, գլխով հարված շեղեր, միջամտության կարիք չկար։ Մենսա, հարված եւ գոլ! Անան Մենսա։ Այն պահին, երբ թվում էր, թե վտանգ չկա, Անան Մենսան որոշում է, որ հարվածելու ժամանակն է հեռու տարածությունից, այնտեղ հնարավոր է անդրադարձ եղավ, ինչը անակնկալի բերեց։ Գործողություններում Պետրոսյան հարվածում է նա, փակում է պաշտպանը, եւս մեկ հարված եւ դարպասաձողին է ստացվում։ Այլևս ժամանակ ձգել չի հաջողվի, նույն եզրային նետումի համար ընդամենը 5 վայրկյան է տրվելու։ Վտանգավոր է ինչ կոմբինացիա էր եւ ինչ գոլ է խփում։ Մայքլ Քուարկուն իր QR կոդով բացում է դարպասը Շիրակի։ 2-2 քամբեքը կայացած է Գանձասարի։ Շարունակում է խաղը, մրցավարը ցույց է տալիս, որ պետք է ոտքի կանգնել, Պետրոսյան փոխանցում, վտանգավոր է եւ վրիպում է։ Առաջ է ուղարկում դեպի Մայքլ Քուարկուն, տեսեք ինչ խաղացողը ինչպես է հաղթում մենապայքարը, ուղարկում կենտրոն։ Հարվածում է Խաչատրյանը եւ սուպեր քամբեք Գանձասարի կողմից 3-2 Արման Խաչատրյանը հերոսանում է 95-րդ րոպեին 0-2-ը դարձնում է 3-2 Գանձասարը եւ արտակարգ քամբեքով հաղթում է խելահեղ դրամա Գանձասարի եւ վերջ Գանձասարը արտակարգ քամբեքով հաղթանակ է կորզում Շիրակի դեմ խաղում 0-2-ը